Նիկոլ Փաշինյանն այսօր խորհրդանում լրագրողների հետ ճեպազրույցում նախկինում չհրապարակված մանրամասներ է պատմել 2018-ի հեղափոխության օրերի մասին, մասնավորապես նա դետալներով ներկայացրել է, թե ինչի մասին է խոսել այն ժամանակվա վարչապետ Կարեն Կարապետյանի հետ ԱԱԾ մեկուսարանում։ Փաշինյանի պնդմամբ հենց Կարապետյանի շուրթերով է Սերժ Սարգսյանն ընդունել հրաժարական տալու իր պահանջը։ Կարեն Կարապետյանը ըստ էության ակնարկել է ուղիղ չի ասել, բայց ակնարկել է ենթատեքստերով, եթե ինքը հերքի ես դա կհասկանամ, որովհետև ուղիղ չի եղել խոսակցությունը եղել է ենթատեքստերով, որ իրանք ինձ ազատեն, մեզ ազատեն եւ հեղափոխությունը, այսպես ասած, հեղափոխությունը դուրս գա օրակարգից եւ մենք ինչ որ ձևով Կարեն Կարապետյանը պատրաստակամություն է հայտնել, որ ինքը որպես բոլորի կողմից ընդունելի տեխնացու ստանձնի իշխանությունը։ Ես ասել եմ դա ընդունելի չի ինձ համար եւ Սերժ Սարգսյանը պետքա հեռանա։ Որից հետո Կարեն Կարապետյանը գնացել է եւ ասել է, եկել է վերադառնալով, ասելով, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է հրաժարական տալ, բայց առաջարկում է, որ դա տեղի ունենա ֆրանկաֆոնիայի գագաթաժողովից հետո։ Ինքը ֆրանկաֆոնիայի գագաթաժողովը ընդունի, որից հետո հրաժարական տա։ Ես ասել եմ դա անընդունելի է, ես չեմ ընդունի այդ տարբերակը, որից հետո գնացել է եւ ես չգիտեմ, բայց ինքնադրում գրում էր խոսում էր ինչ որ մեկի հետ, չգիտեմ ում հետ էր խոսում։ Որից հետո վերադարձել է եւ ասել է, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է հրաժարական տալ հունիսին։ Ես ասել եմ դա ընդունելի տարբերակ չի եւ Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա այսօր, վաղը, մաքսիմալ մյուս օրը։ Որից հետո ինքը գնացել է, եկել է, ասել է ընդունելի է այդ պայմանը։ Էս է եղել մեր խոսակցությունը մեկուսարանում Կարեն Կարապետյանի հետ։